Դիվանագիտական բառապաշարին բնորոշ ձևակերպում էր ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերի հայտարարությունը, թե խաղաղության համաձայնագիրը կողմերից պահանջում է ծանր փողզիչումներ։ Այսպես են մեկնաբանում փորձագետները Վաշինգտոնից հնչած հայտարարությունը, որ կրքեր է բորբոքել։ Իմ ունեցած տեղեկություններով դա Հայաստանի չի վերաբերում։ Նա դիվանագիտական ուղակի լեքսիկոն է, չթիրախավորելու համար անզիջում կողմին, որը տվյալ դեպքում Ադրբեջանն է։ Դիվանագիտական բառապաշարը պահանջում է, որպեսզի երկկողմանի լինի հայտարարությունը։ Միացյալ Նահանգները նման մեսիջներով, նման արտահայտություններով մշտապես հասկացներ են տվել, որ գնդակը Ադրբեջանի դաշտում է։ Պետդեպարտամենտի խոսնակի այս հայտարարությունը հաջորդեց հուլիսի 10-ին կայացած Բլինքեն Միրզոյան Բայրամով բանակցություններին, որից հետո կողմերը կոնկրետ պայմանավորվածության մասին չհաղորդեցին։ Միլերի խոսքով Վաշինգտոնյան երկկողմ հանդիպան ժամանակ առաջընթաց է գրանցվել, բայց համաձայնագիր դեռ չկա և Վաշինգտոնը չի հանգստանա, մինչև համաձայնություն չլինի։ Ժողովրդավարական կուսակցության ադմինիստրացիայի համար, այսպես ասենք, շատ կարևոր է մինչև նախագահական ընտրությունները ստանալ այդ հաստատությունը, ինչպես նաև ստանալ Ուկրաինայում որոշակի հաջողություններ առաջընթաց ուկրաինական զորքերի, ինչպես նաև որոշակի լիցքաթափում մերձավոր արևելքում։ Դրան հասնելու համար Միացյալ Նահանգները պետք է ակտիվացնի ճնշումը, մեր դեպքում Ադրբեջանի նկատմամբ փողզիչումների մասին պետդեպի վերջին հայտարարությունն ըստ Խոշոդյանի նման ուղերձներ ունի։ Եթե Ադրբեջանը ներկայացնում է, որ իր համար դժվար կլինի առանց այդ համանդրական փոփոխությունների Հայաստանում զիջումներ անել, որ դժվար կլինի Ալմատիի հռչակագրի տակ ստորագրել եւս մեկ անգամ շուտ մտցնել Ալմատիի հռչակագիրը խաղաղության պայմանագրի մեջ եւ ստորագրել դրա տակ, եթե նա ասում է, որ դա շատ ծանր է իր համար, դե ամերիկացիներն ասում են, դե ուրեմն ծանր փոփոխություն պետք է անես։ Քաղաքագետ Էդգար Վարդանյանը պետքարտուղարության հայտարարության մեջ հայկական կողմին ուղված մեսիջներ այնուամենայնիվ նկատում է, ըստ նրա ակնկալվում է, որ Հայաստանը փափկեցնի դիրքորոշումը Սյունիքով անցնելիք ճանապարհի հարցում։ Բայց ոչ այն առումով, ինչպես որ օրինակ Հայաստանի Հանրապետության ռադիկալ ընդդիմությունն է ներկայացնում, որ այ արտատարածքային միջանցքին պետք է համաձայնվի։ Ոչ, ես համոզված եմ, որ արևմուտքում դա նույնպես անընդունելի տարբերակ է, որ լինի արտատարածքային միջանցք, բայց ես կարծում եմ, որ հնարավոր է լինի առաջարկ Հայաստանին, կամ եղած լինի առաջարկ, որ այ երրորդ կողմին տրվի օպերատորության հարցերը, այսինքն այն, որ այդ մաքսային, այսպես ասած, վարչարարությունը հիմնականում իրականացնի որևէ երրորդ կողմ։ Բոլորի համար արդեն ակնհայտ է, որ դա լինելու է Հայաստանի ինքնիշխանության ներքո, այսինքն լոգիստիկ ընկերությունը հրավիրվելու է տեղ միջազգային, եվրոպական, ամենայն հավանականությամբ Նիդերլանդներից, որը որ պետք է վերահսկի Հայաստանի օրենքների շրջանակներում ուղևորահոսքերը և բեռնափոխադրումները։ Հայաստանը կողմ է ճանապարհների ապաշարժապակմանը, բայց մեր երկրի ինքնիշխանության և իրավազորության ներքո, քանիցս հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բացի այդ, կառավարությունն առաջ է քաշել խաղաղության խաչմերու կոնցեպտը, որով առաջ շարժվելու պարագայում խնդիրները կարող են լուծվել։ Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը մինչդեռ պնդում է, թե ծանր փողզիչումը վերաբերում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին և որ կառավարող ուժը պատրաստվում է անցնել իր իսկ սահմանած կարմիր գիծը։ Ընդդիմությունը փորձելու է յուրաքանչյուր տեսակի նման խնդիր օգտագործել իր նպատակների համար, որպեսզի հնարավորինս ուրեմն կասկած հարուցի Հայաստանի Հանրապետության հասարակության ներսում իշխանությունների այս կամ այն քաղաքականության նկատմամբ, կասկած հարուցի Հայաստանի արևմտյան վեկտորի նկատմամբ, եւ հիմա բնականաբար տեսեք, ասելու են, որ այ արևմուտքն է փաստորեն ուզում, որ մենք զիջենք ամեն ինչ, մենք զիջելու բան չունենք, բայց արևմուտքը ի՞նչ ցանկանում է ճնշել։ Տեսեք, Ռուսաստանը ոչ մի բան չի ասում, թեև այո, հենց իրենք էին ասում, որ պետք է այդ միջանցքը տալ, այսինքն հենց միջանցք տալ պաստորեն Ռուսաստանի վերահսկողությամբ, ինչը հենց նշանակում է այս տարբերակում, եթե դա ռուսական, ինչպես նշեցի, ռուսական վերահսկողության տակ է լինելու, դա արդեն ձեռք է բերելու արտատարածքային կարգավիճակ փաստացի։ Ես վախենամ աշնանը, եթե այլ բան էլ չլինի, Ադրբեջանը իրեն շատ կոգնի ինչ-որ սադրանքներ կազմակերպելով սահմանային, որպեսզի ցույց տա, որ այս դելիմիտացիայի պրոցեսը եւ այլն ի օգուտ Հայաստանի չէր։
եւ դրա հիման վրա ընդդմությունը ինչ որ նոր ալիք կարողանա բարձրացնել Հայաստանում։ Ներքին անկայունության նմանատիպ սցենարներից խուսափելու համար փորձագետներն առաջարկում են հասարակության հետ ավելի ինտենսիվ ու պարզ խոսել, հստակ ներկայացնել բոլոր ուղերձները, միջազգային հարության ակնկալիքները, այդ կերպ զրկելով այլևայլ ուժերի իրականությունը խեղաթյուրելու հնարավորությունից։ Վոլոդիա Մուշաղյան, Էդգար Դավթյան, Լուրեր։